Առավոտի կայքում առերեսում հաղորդաշարի ընթացքում մենք անդրադառնում ենք այն խնդիրներին և մարտահրավերներին, որոնց բախվել է մեր պետությունը։ Հայ-թուրքական հարաբերությունները պետականորեն կարգավորելու ձախողված փորձից հետո այժմ հերթական փորձն է ձեռնարկվում, բայց այս անգամ կարծես արդեն իսկ բավարարված են Թուրքիայի հիմնական նախապայմանները։ Եվ այսպես, այսօր առերեսվում են ԵՊՀ կառավարման և գործարարության ամբիոնի վարիչ տնտեսագետ Կարլեն Խաչատրյանը, Հայդատի կենտրոնական գրասենյակի հատուկ ծրագրերի պատասխանատու Գևորգ Ղուկասյանը, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը, զգուշացնեմ, այսինքն տեղեկացնեմ, որ փորձել էինք այս քննարկմանը ապահովել նաև քաղաքացիական պայմանագրի ներկայացուցչի մասնակցությունը, սակայն չնայած սկզբում տրված խոստմանը, որ ճշտելուց հետո պատասխան կլինի, հետո այլևս արձագանք չեղավ, ինչևէ ես կփորձեմ հարցադրումների միջոցով առավելապես հնչեցնել հենց իշխանական փաստարկները այս գործընթացի վերաբերյալ։ Տեսեք, ես նախաբանի ընթացքում ասացի, որ հիմնական կարծես նախապայմանները բավարարված են։ Պարոն Ղուկասյան, ինչ եք կարծում, այն, որ արդեն Հայաստանը զորքեր չունի, գոնե հայկական զորքեր չկան Արցախում և նաև հանձնվել են կամ պարտվելով պատերազմում թողել ենք որոշակի տարածքներ, դրանք էին Թուրքիայի հիմնական նախապայմանները, թե այնուամենայնիվ արժի խոսել նաև ցեղասպանության միջազգային ճանաչումից հրաժարվելու մասին, որից հետո մի քիչ ավելի մանրամասն կանդրադառնանք այս նախապայմանի վերաբերյալ։ 90-ականների սկզբին սահմանը միջպետական սահման ապօրինի կերպով փակելուց հետո թուրքական կողմը առաջադրեց 3 հիմնական նախապայմաններ, որոնք որպես այդպեսին պահպանվում են։ Շատ կարևոր է, որ ընդգծենք։ Առաջինը հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումից հրաժարումն էր, երկրորդը Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումն էր Արցախի ներառմամբ, և երրորդը Հայաստան-Թուրքիա միջպետական փաստացի սահմանի իրավական ճանաչումն էր։ Այս 3 նախապայմաններն էին, որ թուրքական կողմը շուրջ 3 տասնամյակ հետապնդում էր։ Վերջին պատերազմից հետո այդ նախապայմանները ոչ միայն չեն վերացել թուրքական կողմից, այլ նաև ավելացել է 4-րդ ցինիկ նախապայմանը, խոսքը այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին է։ Հիմա, երբ որ մենք տեսնում ենք, որ սկսվել է քաղաքական գործընթաց երկու պետությունների միջև հարաբերությունների այսպես ասած կարգավորման մասին, պետք է նկատել, որ թուրքական կողմը չի հրաժարվել նախապայմաններից և ավելացել է 4-րդը։ Հիմա փորձենք հասկանալ հայկական կողմի լուր եղավ, որ հնարավոր է, որ Կարսի պայմանագրի հետ կապված ճանաչումն էլ դիտվի։ Երրորդ նախապայմանը, որի մասին ես նշեցի, առկա փաստացի սահմանի իրավական ճանաչումը վերաբերում է Կարսի պայմանագրին։ Հիմա երբ որ մենք տեսնում ենք գործընթաց երկու պետությունների միջև, պետք է հասկանանք, թե հայկական կողմի պատասխանը թուրքական նախապայմաններին ինչպիսին է։ Հարմար փաստաթուղթը հասկանալու համար կառավարության ծրագիրն է, որտեղ լղոզված ձևակերպումներ են արկած ցեղասպանության միջազգային ճանաչման մասին, մասնավորապես կառավարությունը նկատում է, որ ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը պետք է ծառայեցնել տարածաշրջանային լիցքաթափմանը, ոչ թե լարվածության աճին։ Ես շատ ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, բայց քանի որ մտադիր եմ, որ ցեղասպանության հետ հատված առանձին քննարկենք, հիմա ես մի հարց եմ ուզում տալ, այդ դուք ասացիք, որ առաջ ավելացել է նոր նախապայման, որն առնչվում է Զանգեզուրի միջանցքին, նաև հայական կողմի արձագանքների մասին։ Տեսեք, Հայաստանի տարբեր պաշտոնյաներ պնդում են, որ այնպես չի և հակառակվում են այն դիմադիրների հակափաստարկներին, թե իրենք Թուրքիայի բոլոր նախապայմաններին համաձայնել են կոնկրետ Զանգեզուրի միջանցքի առնչությամբ։ Հնչում է հստակ պատասխան, որ Հայաստանը միջանցքային տրամաբանության որևէ հարց չի քննարկել, չի քննարկում և չի քննարկելու, և ընդհանրապես ասում են Թուրքիայի հետ հարաբերությունների առումով, եթե հարցը դնեն կոմունիկացիաների տրամաբանության մեջ, մեզ համար կարևոր է տարանցիկ ուղիներ ստեղծելու, կառուցելու, ձևավորելու օրակարգը։ Սա ես մեջբերում էի վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքից։ Բավարար հակազդեցություն, հակափաստարկ է, թե ոչ, ասես պարոն Խաչատրյան։ Իրականում ցանկացած հայտարարություն կարելի է անել ու ցանկացած պնդում պետք է կարելի է հնչեցնել, բայց դրանք պետք է համադրվի իրական գործողությունների հետ, ու այդ կոնտեքստում, եթե մենք ասում ենք միջանցքային որևէ տրամադրություն չկա, Հայաստանը այդ նախապայմանը չի անելու, զուգահեռաբար պետք է
հաշվի առնենք այն հանգամանքը, որ արդեն մեկ ամսից ավելի է Գորիս Կապան մայրուղու վրա ադրբեջանցիները անցակետ են դրել, մաքսակետ են դրել, ու նաև որպես ճակերտների մեջ ասած բարի կամքի դրսևորում ասում են, որ այ դեռևս մենք ձեզանից մաքսատուրք չենք գանձի, ընդամենը կստուգենք բեռների բեռները ուղևորներին եւ այլ համապատասխան գրանցումներ կանենք, դեռևս մենք բարի ենք, ձեզանից գումարներ չենք գանձելու։ Այսինքն ըստ էության, եթե մենք այդ հայտարարությունները համադրում ենք փաստացի տեղի ունեցող գործընթացների հետ, ակնհայտ է, որ այստեղ հսկայական անհամապատասխանություններ կան, հակասություններ կան։ Բացի դրանից պետք է նաև հաշվի առնել այն հանգամանքը, որ անշուշտ տարածաշրջանում ճանապարհների ապաշրջափակումը կարևոր է, այդտեղից յուրաքանչյուր կողմ կարող է իր օգուտները քաղել, բայց այստեղ մենք հստակ պետք է կարողանանք գնահատել, թե Հայաստանը կոնկրետ հայկական կողմը ինչ հավանական օգուտներ կարող է ստանալ։ Սահմանի բացում, հայ-թուրքական երկաթուղու բացումը, սա էր նգծել Նիկոլ Փաշինյանը, որ կարևորագույն հարցերից մեկն է լինելու մեր օրակարգի, ի դեպ նաև օթային հաղորդակցության վերաբացումը, որի առնչությամբ տեստում ենք արդեն իսկ քայլերը արվում են, հա։ Բայց ամեն դեպքում այդ հայտարարությունների ու էլի իրականության մեջ ակնհայտ հակասություն կա, մի կողմից պետությունը երկու անգամ 6 ամսով արգել է թուրքական ապրանքների վերջնական սպառման ապրանքների մուտքը մեր երկիր պատերազմի օրերին, հա, գուցե այդտեղ նաև էֆորիկ դրամատրությունները կար հասարակության, ու ինչ որ կերպ կառավարությունը փորձում էր դրանք բավարարել եւ այլն, բայց մի կողմից մենք արգելում ենք այդ արգելքը, մցնում ենք, մյուս կողմից խոսում ենք Թուրքիայի հետ ավելի ակտիվ առևտրատնտեսական հարաբերություններ զարգացնելու մասին, այստեղ էլի կառավարության ասացի ու արածի միջև ակնհայտ հակասություններ կա։ Գաղտնիք չէ, որ այս գործընթացի մասին մենք հիմնական լուրերս կնախապես տանում ենք ոչ հայկական պաշտոնյաներից, եւ հիմա ուզում եմ անդրադառնալ այն հայտարարություններին, որոնք այս կապակցությամբ հնչեցրել է Թուրքիայի արտգործնախարարը, ինքն ասաց, որ Ադրբեջանի հետ քայլերը համակարգված են իրականացնելու, ոչ մի բան Ադրբեջանի հետ համար անակնկալ չի լինելու, եւ ասել էր, օրինակ, Հայաստանի միասին որ Ադրբեջանի հետ որոշում են կայացնելու, եւ Հայաստանին Ադրբեջանի հետ համընդգրկուն խաղաղության պայմանագիր կնքելու առաջարկ կարվի, մենք էլ կարող ենք ընդգրկվել դրանով, եւ սահմանների բացումն էլ կմտնի դրա մեջ։ Ահա այս խաղաղության պայմանագիրը կարող ենք դիտել որպես նախապայման, թե սա, այսպես ասած, օթի մեջ ասված։ Խաղաղության պայմանագրի նախագիծը հավանաբար այդ նախապայմանների մարմնավորումն է եւ այդ նախապայմանների փաստաթղթավորումը ըստ էության։ Բայց շատ կարևոր է նկատել, որ երբ որ մենք խոսում ենք միջազգային պայմանագրի մասին, միջազգային պայմանագրի իրավունքի մասին Վիեննայի կոնվենցիան, շատ հստակ ընդգծում է, որ միջազգային պայմանագրերը չեն կարող որևէ մի կողմին պարտադրվել։ Խնդիրն այն է, որ ներկա այս խաղաղության երկխոսությունը կամ հարաբերությունների կարգավորման գործընթացը, սահմանների բացումը եւ այլն հայկական կողմին ուղղակի պարտադրվում է, եւ Հայաստանի իշխանությունները չունեն քաղաքական կանգ այս ամենին հակադարձելու համար։ Ինչպես է ստացվում, որ մինչև 2020 թվականի պատերազմը եւ հատկապես պատերազմի ընթացքում Թուրքիան էգզիստենցիալ թշնամի էր մեզ համար։ Այդպիսի հայտարարություններ արել է արտգործնախարարությունը։ Հիմա այս թշնամի է, հա, ես նկատի ունեմ կառավարության հայտարարությունները, որ պիտի ավարտվի, քանի մենք ընկալում ենք այդ թշնամի մեզ ընկալում։ Օրինակն է, որ մինչև պատերազմը հայտարարում են էգզիստենցիալ թշնամի, պատերազմի ընթացքում ահաբեկիր ցեղասպան շատ adekvat գնահատականներ Թուրքիայի Հանրապետությանը կառավարության կողմից։ Պատերազմից հետո միանգամից իրավիճակը փոխվում է։ Այն պատերազմից հետո, երբ որ Թուրքիան ակտիվ ներգրավվածություն ուներ, երբ որ Թուրքիան ուղղակի զինուժով եւ ռազմական տեխնիկայով մասնակցում էր պատերազմին, այսինքն ակնհայտ է, որ այս օրակարգը մեզ պարտադրվում է, իսկ պարտադրված օրակարգ միջազգային հարաբերություններում չի կարող տեղ ունենալ։ Պետք է դրա դեմ ծառանալ, պետք է դրա դեմ պայքարել եւ կոնսոլիդացնելով ներքին ներուժը։ Խնդիրն այն է, որ Հայաստանի իշխանությունները չունեն այդ կամքը քաղաքականապես դիմակայելու թուրք ադրբեջանական տանդեմին։ Պարտված իշխանությունն էլ չի կարող ինչ-որ նախապայման, եթե անգամ այդ ցանկությունը ու կամքը լիներ, որը ակնհայտ է, որ չկա, բայց անգամ հիպոթետիկ եթե դիտարկենք, որ այդ կամքը կար, պարտված իշխանությունը երբեք բանակցությունների ժամանակ ինչ-որ բան պնդելու, որոշակի շահեր առաջ մղելու հնարավորություն չունի։ Երկուսից էլ ուզում եմ հիշեցնել, որ չնայած համամիտեք այն կնմանը, որ սա պարտադրված օրակարգ է, համենայն դեպս մենք լսում ենք այլ հավաստիացումներ, որ խաղաղության դարաշրջանը, հաղորդակցությունների վերաբացումը, դա առաջին հերթին մեր շահերից է բխում եւ մեր օրակարգը չի։ Տարածաշրջանում լարվածության գլխավոր խնդիրը Ղարաբաղյան հակամարտությունն է։
խնդիրների խնդիրը դա առանց արցախյան հակամարտության կարգավորման, արդարացի կարգավորման տարածաշրջանային խաղաղություն լինել կարող է լինել լավագույն դեպքում փորձ։ Իսկ դա անհնար բան է, եթե առանց հիմնական խնդիրը կարգավորել, փորձ արվի դրանից ածանցյալ այլ խնդիրները կարգավորել։ Դրա համար կարևորը խնդիրը Ղարաբաղյան հիմնախնդիրը որպես հիմնախնդիր կարգավորելն է, նոր ձեռնամուխներ տարածաշրջանային համագործակցության զարգացման, որտեղ տարածաշրջանային համագործակցության զարգացման ընթացքում չի կարելի հիմնական խնդիրը ծածկադմբոցի ենթարկել և տպավորություն ստեղծել, որ ոչինչ էլ չկա, և բայց կոնֆլիկտը և այնտեղ ապրող մարդիկ, որպես այդպիսին կան, և ապրում են ընդ որում գյուղատնտեսական վտանգի տակ ամեն պահի։ Այսինքն մենք չենք կարող Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման ճանաչումը հակադրել տարածաշրջանային համագործակցության կամ տնտեսական կապերի ապահովջապատմանը։ Անդրադառնանք այն հատվածին, որ վերաբերում է, թե արդյոք կարող է այս գործընթացի հետևանքով հայկական կողմի դիրքորոշումը որն է լինելու, արդյոք հնարավոր է, որ այս ինչ որ հնարավոր է, որ նահանջ կատարվի ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացի։ Երեկ էլ հենց ասուլիսի ժամանակ այս հարցը տրվեց Նիկոլ Փաշինյանին, թե հայկական կողմի դիրքորոշումը որն է լինելու, հնարավոր է, որ հայկական կողմը հրաժարվի ցեղասպանության ճանաչման պահանջից։ Նիկոլ Փաշինյանը արձագանքեց պահանջից ում լրացմանը, թե Թուրքիայի նկատմամբ, նա պատասխանեց, հայկական կողմը մեջբերում եմ, երբեք Թուրքիայի կողմից ցեղասպանության ճանաչումը որպես նախապայման չի առաջադրել Հայաստանի բոլոր իշխանությունները, առանց բացառության ասել են, որ պատրաստ են Թուրքիայի հետ հարաբերություններ կարգավորել առանց նախապայմանների, ինչը նշանակում է, որ ցեղասպանության ճանաչումը երբեք Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման սահմանների բացման նախապայման չի եղել այդպիսի բան մեջբերման ավարտը, այդպես է։ Մեծ հաշվով այդպես է, բայց այստեղ էլի միջև վերջ Փաստորեն ազնիվ չի պետական Պաշտոնյան, զուտեն պատճառով, որ եթե մենք երբեք չենք դիտարկել ցեղասպանության ճանաչումը Թուրքիայի կողմից որպես հարաբերությունների կարգավորման նախապայման, միևնույն ժամանակ չենք հանդուրժել նաև Թուրքիայի կողմից որևէ նախապայմանի առաջքաշում, բայց հիմա փաստացի մենք ակնհայտորեն տեսնում ենք, որ թուրքական կողմը հստակ նախապայմաններ է պարտադրում, և մենք էլ փաստացի բնականաբար կարող ենք տարբեր խոսքերով ու մտքերով շրջանցել էս գաղափարը, բայց ակնհայտ է, որ մենք որևէ ուժ դիմադրողականություն չունենք ընդդիմանալու թուրքական կողմի պարտադրանքին։ Տեսեք, դուք էլ հիշատակեցիք կառավարության ծրագիրը, երեկ էլ վարչապետը հղում արեց կառավարության ծրագրում, դուք մի հատված մեջ բերեցիք, ես մեջ բերեմ մեկ այլ, հա, կառավարության 2021-ից 2026 թվականների ծրագրում արտաքին քաղաքականության ենթաբաժնում նշված է, հայոց ցեղասպանության ճանաչման օրակարգը լինելու է կառավարության առաջնահերթությունների շարքում։ Երեկ էլ ասում եմ, սրան հղում է արվել, այսինքն կառավարությունը չի հրաժարվում այս օրակարգից։ Կառավարության ծրագիրը այնքան լիքն է անհստակություններով, որ այդ ծրագրից որևէ լուրջ բան հասկանալ չի լինում։ Բայց ձեր մեջ բերած պարբերությունը հաջորդում է մեկ այլ պարբերություն, որը գրեթե բառացի ասում է, որ ցեղասպանության միջազգային ճանաչման օրակարգը կառավարությունը ծառայեցնելու է տարածաշրջանային լիցքաթափմանը և ոչ թե դարվածությանը։ Միայն իշխող քաղաքական ուժը կարող է հասկանալ, այլապես տրամաբանության տեսանկյունից անհնար է հասկանալ, թե ինչպես կարելի է հետապնդել հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը և այդ գործընթացը ծառայեցնել Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը կամ զարգացմանը, քանի որ Թուրքիան տարածաշրջանային դերակատար է։ Այսինքն անհստակությունը այս աստիճանի է։ Ամեն դեպքում, երբ որ մենք համադրում ենք երկու պարբերությունները, որոնք վերաբերում են հայոց ցեղասպանությանը կառավարության ծրագրում, ակնհայտ է, որ կառավարության ծրագրում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը երկրորդված է։ Այլապես կրկնեմ, անհնար է պատկերացնել այդ գործընթացի համադրումը Թուրքիայի հետ հարաբերությունների զարգացման։ Դա ուղղակի անհնար է պատկերացնել։ Դուք մի փոքրիկ հավելում, ըստ էության կառավարությունը վերջին 4 տարվա ընթացքում ինչ է արել հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման ուղղությամբ։ Կարող է գետ 1 ինչ-որ կոնկրետ քայլ ներկայացնել, որ ակնհայտ լինի, որ իրականում կառավարության համար դա առաջնահերթություն է, և կառավարությունը իր տարբեր դիվանագիտական խողովակներով, այլ սփյուռքի ներուժը օգտագործելով գուցե որևէ քայլ արել է ցեղասպանության միջազգային ճանաչման
Լուծումը պատվիրակում է տեղերում համայնքներին, նույն հայդատի գրասենյակներին և այլ։ Սա կառավարության կամ ավելի շուտ իշխող ուժի քաղաքական անպատրաստվածության աստիճանը այն կարգ է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը ես նկատի ունեմ կոնգրեսի երկու պալատներում եւ Սպիտակ տան կողմից ներկայացնում է որպես կառավարության գործունեության արդյունք։ Իսկ նրանք կարծում են, որ Հայաստանի կառավարությունը իրենց իր գործունեությամբ կարող է միջամտել այլ երկրի ներքին հարցերի, ներքին քաղաքական հարցերը, որտեղ շատ հստակ պետք է արձանագրել, որ հայոց ցեղասպանության ամերիկյան ճանաչումը ներամերիկյան խնդիր էր, որը հետապնդում էր Ամերիկայի հայ համայնքի կողմից հայդատի Ամերիկայի հանձնախմբի առաջնորդությամբ։ Այսինքն այստեղ Ամերիկան էլ այն պետությունը չի, որը իր ներքին հարցերին կարող է հանդուրժել այլ պետությունների ուղղակի միջամտություն։ Այսինքն ցեղասպանության ճանաչման գործընթաց ուղղակի ներամերիկյան գործընթաց էր, կրկնեմ, հայ համայնքի հայդատի գրասենյակի ղեկավարությամբ։ Տարօրինակ կդիտվի, եթե ես հիմա ասեմ, որ զարմանալի զուգադիպություն էր կամ գուցե թուրքական Հաբերթուրքի վերլուծաբան Չետիններ Չետինը, որը ժամանակ առաջ, այսպես ասած, ճանապարհային քարտեզի վերաբերյալ 2000-ականների սկզբին, չէ՞։ Դե ինքը հիմա ինքը գրել էր, որ Հայաստանի կարգավոր հայ հարաբերությունների կարգավորման նպատակով Անկարայում աշխատանքային խումբ քարտուղարություն կձևավորվի մինչև հունվարի 23-րդ տարվա։ Հետո ասել էր, որ մինչև մայիս կմշակվի երաստիճան ճանապարհային քարտեզ։ Ասել էր, Երևանը կփորձի Թուրքիայի հետ կապեր ունեցող անձանցից ներկայացուցիչ ընտրել և աշխատանքային խումբ ստեղծել, դիվանագիտական հարաբերություններ կառուցել։ Բառացիորեն ինչ ինքը ասել էր, հիմա կետ առ կետ իրականացվում է։ Այնուամենայնիվ հարցս հետևյալն է, ասել էր, որ երկու կողմերի ներկայացուցիչներ կհայտարարեն կոնսենսուսի հասնելուց հետո և առաջինը կսկսեն չարտերային թռիչքները, կարևոր օրակարգ կլինի նաև Ադրբեջան-Նախիջևան-Թուրքիա միջանցքի բացումը, հետո երրորդ փուլում տնտեսական հարաբերությունների զարգացում։ Հարցս ինչն է, չունեք արդյոք տպավորություն, որ այս գործընթացում կարծես յետնա վարակուրային արդեն իսկ ինչ-որ ճանապարհ պարային քարտեզ կա, որ քայլ առ քայլ իրականացվում է, բայց հանրությանը չի ներկայացվում։ Չգիտեմ, ունեք այդ տպավորությունը թե ոչ։ Դաշնակցության բյուրոն 2021 թվականի մարտի 16-ին առաջին անգամ հայտարարություն արեց, որով ընդգծեց հաշվի առնելով իր տեղեկատվությունները նաև, որ կա ստվերային գործընթաց։ Դրան մեկ ամիս հետո հաջորդեց հայդատի կենտրոնական խորհրդի համապատասխան հայտարարությունը, այսինքն մենք գոնե գիտենք, որ նման բնույթի գործընթաց կա և հասարակությունից որևէ բան չենք թաքցրել և գոնե մեր մտահոգությունները հասարակությանը հայտնել են։ Թե դրանք ինչ աստիճանով են ուշադրության արժանացել, այլ հարց է, բայց խնդիրն այն է, որ եթե կա մի գործընթաց, որը վերաճել է բանագնացների փոխանակման, ապա վստահաբար դրան տևական ժամանակ նախորդել է դիվանագիտական ստվերային աշխատանք, կամ չեմ ասի դիվանագիտական, որովհետև այստեղ դիվանագիտության ըստեղություն չկա, զուտ քաղաքական և ցածր մակարդակի քաղաքական երկխոսություն։ Ընտրված բանագնացների հետ կապված, դուք գիտեք, շատ այդ կապակցությամբ քննադատությունը, որ Թուրքիան այդ բանակցություններին շատ լուրջ է մոտենում, գնում է պրոֆեսիոնալ դիվանագետի է ընտրել, բանագնաց է նշան, իսկ մեր մոտ ավելի շատ քաղաքական, հա, նշանակում արվեց, քան պրոֆեսիոնալ դիվանագետի։ Վարչապետը այս կապակցությամբ երեկ ասաց, որ Ռուբինյանը թե կրթությունը, թե անցած քաղաքական ճանապարհը արդեն բավական ծանր փորձառությունը, ես նկատի ունեմ, հիմա շատ դժվար է մեր թիմի որևէ անդամին ասել փորձառություն չունեցող, մենք վերջին 1 կամ 3 տարվա ընթացքում անցել ենք փորձությունների այնպիսի միջոցով, որ գուցե տասնամյակների փորձություն է, և ամենակարևորը ասաց, որ Ռուբինյանը այս գործընթացը միայնակ չի տանելու, մեր դիվանագիտական կորպուսից ԱԳՆ-ում ձևավորվելու է թիմ, որը այդ ամբողջ գործընթացը իրականացնելու է, իհարկե նա գլխավոր բանակցողն է, բայց կտրված չի լինելու։ Այս իմաստով ընտրված բանագնացի ընտրությունը, չգիտեմ, ինչպես է գնահատում։ Ես բնականաբար նաև մասնագետ չեմ, մասնագիտական գնահատական չեմ կարող տալ, բայց զուտ որպես ակտիվ քաղաքացիական դիրքորոշում ունեցող անձ, ով հետաքրքիր է տեղի ունեցող քաղաքական
процессները ակնհայտ է, որ մեր կողմից ընտրված տեխնացիոն ոչ բավարար գիտելիք, ոչ փորձառություն, ոչ էլ պատրաստվածություն ունի այդ կարևոր բանակցություններում Հայաստանի շահերը հավուր պատշաճի ներկայացնելու։ Արտաքին հարաբերությունների հանրաժողովի նախագահ, փոխարտ գործնախարար, բավարարչին։ Տարիք է եկեք նայենք, ստացած կրթությունը նայենք, եթե ես չեմ սխալվում, Թուրքիայի կողմից նշանակված բանակնացը ավելի քան 30 տարվա դիվանագիտական աշխատանքի փորձառություն ունի, այսինքն ավելի շատ, քան տվյալ մարդու տարիքն է, հետևաբար այստեղ ակնհայտ է, որ բանակցությունների պայմաններում մեր դիրքերը շատ ավելի թույլ են լինելու, բայց նաև տպավորությունը սկսեմ այն հանգամանքը, որ փաստացի քաղաքական թիմի ներկայացուցիչը նշանակվում որպես հիմնական բանակցող, արդեն իսկ վկայում է այն մասին, որ այստեղ քաղաքական որոշումը դակելու, քաղաքական որոշումը կյանքի կոչելու նպատակ է դրված, այսինքն այդ քաղաքական գործչի առջև խնդիր է դրված քաղաքական թիմի որոշումը ուղղակի Թուրքիայի հետ հարաբերություններում ներկայացնել ընդամենը, այսինքն այստեղ ոչ այնքան Հայաստանի մեր ազգային շահերի ներկայությունը ապահովելն է, որքան կոնկրետ իշխող քաղաքական թիմի ներկայացիչը լինելը։ Ինձ մոտ տպավորություն է, որ Ռուբինյանի նշանակմամբ ամեն ինչ կանխորոշված է, այսինքն Հայաստան-Թուրքիա բանակցությունը ամեն ինչ կանխորոշված է եւ Հայաստանի իշխանությունները հավելյալ ստանալի կամ հավելյալ ակնկալիք չունեն, դրա համար կատրեն այս նշանակումը ուղղակի, որ այդ տեղը լրացնեն։ Եվ նաև կասկած ունեմ, որ պրոֆեսիոնալ դիվանագետները մեր, որոնք իսկապես կարող են բանակցային գործընթաց վարել կամ չեն համաձայնվել այս պատասխանատվության տակ մտնել հաշվի առնելով քաղաքական իշխանության դիրքորոշումների անհստակություն եւ ուղղանիշների բացակայությունը, կամ ուղղակի նրանց արհեստականորեն գործընթացից դուրս է դրվել, որտեղ մենք ունեինք դիվանագետներ, մեր դիվանագիտական կորպուսը բավականաչափ ուժ ուներ, եթե նորմալ գործընթացներ բանակցություններ վարելու համար։ Շատ լավ։ Ցանկացած դեպքում աննորմալ է այս նշանակումը։ Հիմա անդրադառնանք ավելի շատ ձեր մասնագիտական խնդիրներին, որոնք այս գործընթացի մի կարևոր բաղադրամասն են կազմում, տնտեսականը։ Ես հասկանում եմ, որ բազմաթիվ են հարցերը, որոնք այս պահին դեռ չունեն պատասխաններ։ Օրինակ դրանցից մեկը հա թվարկեմ, հա։ Տեսեք, այսքան որ խոսում են հաղորդակցությունների վերաբացման մասին եւ այլն, կարծում եք արդյոք օրինակ, որ այս հարցերի պատասխանները երաշխավորված է արդյոք հայկական բեռների անվտանգությունը Ադրբեջանի եւ Թուրքիայի տարածքում, մի հարց։ Ինչպես է կարգավորվելու հայ արտադրողի իրավունք պաշտպանությունը էժան թուրքական ապրանքի հետ։ Ես կարող եի շարունակել, բայց առայժմ ես երկու հարցերին անդրադառնալ։ Դրանց կարելի հավելել տարիֆային կարգավորման անհստակությունները եւ հազար ու մի այլ բան։ Ըստ էության, տեսեք, պատերազմից հետո ավելի քան 1 տարի է անցել ու ավելի քան 1 տարի իշխանությունը անընդհատ խոսում է տարածաշրջանում ճանապարհների ապաշրջափակման անհրաժեշտության կարևորության մասին, հատուկ շեշտադրելով, որ դա առաջին հերթին հենց Հայաստանի տնտեսական շահերից է բխում, բայց 1 տարվա ընթացքում որևէ հստակ հաշվարկ, որևէ հստակ գնահատական իշխանությունը այդպես էլ չներկայացրեց հանրությանը, փորձագիտական համայնքին, որ կարողանայինք իրականում ճանոթանալ այդ հաշվարկների հետ ու ասել, որ այո, իրապես իշխանությունը ճիշտ է եւ այստեղ իական տնտեսական օգուտներ կարող է Հայաստանի տնտեսությունը ունենալ։ Փոխարենը, ինչպես դուք ձեր հարցադրման մեջ նշեցիք, հսկայական հարցադրումներ ու անորոշություններ կան այս խնդրի հետ կապված, որոնք փաստացի թույլ չեն տալիս մինչև վերջ վստահ լինել, որ սրանից Հայաստանի տնտեսությունը իրապես շահելու է։ Մի բան ակնհայտ է, որ Ադրբեջանը իր ուզածին հասնելու է Նախիջևանի եւ Ադրբեջանի տարածքի միջև ցամաքային կապ ապահովելով, Թուրքիան այդ նույն ճանապարհով կարողանալու է իր ուրեմն այլի բեռնափոխադրումները ավելի մաճելի, ավելի էժան կազմակերպել, բայց թե Հայաստանը կոնկրետ ինչ տնտեսական օգուտներ կստանա, այստեղ իրոք մեծ անորոշություններ կան։ Արդյոք այս շարունակելով այդ հարցադրումների շարքը, այսպես, թուրքական եւ ադրբեջանական կապիտալի ներհոսքը, այս պահին կարող ենք ասել, որ դա
որոշակիորեն ազգային անվտանգությանն է առնչվող խնդիր է եւ չգիտեմ այս պահին մենք դրա պատասխանը չունենք թե դա ինչպես է կարգավորվելու եւ ընդհանրապես խոսք չի գնում այն հակակայլերի մասին օրենսդրական առումով որոնք պետք է ձեռնարկվեն օրենսդրական ենթաօրենսդրական առումով հայաստանի տնտեսությունը ավելի պաշտպանված դարձնելու համար եւ մենք սահմանների բացման պարագայում անխուսափելիորեն կանգնած ենք լինելու թուրքական էքսպանսիայի վտանգի առաջ որը պահանջում է օրենսդրական կառավարում եւ որի մասին այսօր Հայաստանի իշխող քաղաքական ուժը որևէ բան չի ասում։ Մի ամրագրում է արվել վելուցաբանի տեսակետում ուզում հնչեցնել, որ սահմանների բացումը ճիշտ է կխթանի Հայաստանի տնտեսությունը, բայց եթե հարկացուցակները, տնտեսական վերակազմավորման աշխատանքները պատշաճ մակարդակի չլինեն, թուրքական ապրանքի շրջանառությունը կգերազանցի Հայաստանի տնտեսության թողարկած ապրանքների քանակը։ Իհարկե սա ավելի հեռավոր ապագայի հա համարարված կանխատեսում է, բայց այնուամենայնիվ այս ահազանգը որքանով է իրական ձեր կարծիքով։ Որքան էլ որ դա կանխատեսում է, մենք նաև ունենք փաստացի վիճակագրություն։ Նկատում ենք 2000-ականներին, 2019 թվականը մենք Թուրքիայի հետ, թեև դիվանագիտական հարաբերությունների բացակայությանը, թեև սահմանի փակ լինելուն, այդուհանդերձ առևտրաշրջանառություն ունեցել ենք։ Կոնկրետ 2019 թվականին Թուրքիայից Հայաստան մոտավորապես 270 միլիոն դոլարի ապրանք է մտել։ Փոխարենը Հայաստանից Թուրքիա այդ նույն տարում 202 միլիոն դոլարի ապրանք է մտել, այսինքն կալկային այստեղ, հա, մոտավորապես 140 անգամ տարբերություն կա։ Ու դա ինչի մասն է վկայում, որ փաստացի հայկական ապրանքը թուրքական շուկայում մրցունակ լինել այս պահին չի կարող, փոխարենը Թուրքիան նաև վարվող պետական տնտեսական քաղաքականության միջոցով ամեն ինչ անում է, որպեսզի թուրքական արտադրանքը տարածաշրջանային շուկաներում լինի հնարավորինս մրցունակ։ Ու այս պայմաններում ես ուզում եմ հստակ նաև մեր հեռուստադիտողները գիտակցեն, որ Հայաստանը եւ Թուրքիան սկզբունքորեն տարբեր քաշային կատեգորիաներում գտնվող տնտեսություններ են, հա, մենք խոսում ենք մի երկրի մասին, որը մոտավորապես 720 միլիարդ դոլարի համախառն ներքին արդյունք ունի, Հայաստանը 13 միլիարդ դոլարի ու օբյեկտիվորեն որպես հավասարը հավասարի այս երկու տնտեսությունները միմյանց հետ մրցել չեն կարող։ Ու տնտեսագիտությունում էլ հայտնի մոտեցումներ կան, որ փոքր տնտեսությունները, որոնք բավարար մրցունակություն չունեն, պետական մակարդակով համապատասխան օրենքների տարբեր հովանավորչական քաղաքականությունների միջոցով տեղական արտադրողին պաշտպանում են պոտենցիալ թուրքական ապրանքների բոյկոտը ձեր կարծիքով պիտի շարունակվի թե ոչ։ Տեսեք, այստեղ իրականում երկու կողմ կա՝ տնտեսական ու էմոցիոնալ։ Էմոցիոնալ առումով միանշանակ կարծում եմ, որ հասարակության գիտակցության մակարդակը պետք է այնքան լինի, որ որքան էլ էժան լինի թուրքական ապրանքը, որքան էլ գրպանին ավելի հարմար լինի, այդուհանդերձ մենք massաբար հրաժարվենք թուրքական ապրանքներ սպառելուց, որովհետև տեսեք, 2000-ականներին, 1990-ականներին մեզ համփորձում էին որոշ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ համոզել, որ այ դուք իզուր եք այդպես ազգայնական գաղափարներով տողրված, Թուրքիան առաջվա ցեղասպան Թուրքիան չի, ավելի քաղաքակրթված է եւ այլն, բայց 2020 թվականի պատերազմը ակնհայտորեն ցույց տվեց, որ Թուրքիան ոչ միայն հետ է կանգնել իր գաղափարներից հայազգի բնաջնջման, դրա մասին բացահայտ հայտարարում է, նաև գործով փաստացի Ադրբեջանին զինելով, այդ վարսկաններին ուղարկելով, գործով ապացուցում է, որ ինքը ամեն ինչ անելու է դա իրագործելու համար։ Հիմա այսինքն մենք գործ ունենք թշնամական երկրի հետ ու ամենքերպ մտածում ենք, արդյոք թշնամական երկրի հետ տնտեսական հարաբերությունները զարգացնենք, գուցե 50 դրամ ավելի էժան լոլիկ կգնենք։ Սա իմ կարծիքով առնվազն բարոյական չէ այս քննարկումը, հա, որովհետև փաստացի ստացվում է, որ մեր 5000 հայորդիները, պայծառ տղերքը, որ գնացին հանուն հայրենիքի, հանուն գաղափարի, մենք այդ մարդկանց արածը սկսում ենք չափել 50 դրամ ավելի էժան լոլիկով կամ, չգիտեմ, 1000 դրամ ավելի էժան վերնաշապիկով, ինչը առնվազն բարոյական չի։
Верчин Харца, Николь Пашиняна, Сумей, Ещем, Узум, Адербеджани, Хетмер, Кнарком Нерум, Банак Цюцюн Нерум, Ев, Туркия, Хетмер, Кнарком Нерум, Банак Цюцюн Нерум, Чехим Наворват, Лавате Сюцюн Артахайтен, Форвете, Вайт Лавате Сюцюн, Хим Кчека. Байт Когмер Артахайтумен Цанкуцюн, Кнаркелу, Хоселу, Порцанелу, Лавате Сюцюн, Хамар, Хим Стехцер. Хима, Инчпесе Гнахатум, Лавате Сюцюн, Хим Кере, Айну Аменани, Вайс Борцантаци, Вера Берял, Ворканен. Айс Анкам Хаджогви, Айнинчвор, Чи Хаджогвель, Минчевайт, Ереканкам, Чек, Арцем, Сачорорт Порцне, Минчевайт, Хаканери, Макардаков, Петаканурен, Ерортка. Петаканурен, Ерортнер, Ерортнер, Воринчвор, Горцантац, Ерортнер, Нахадарлочнер, Кеннаркумен, Нахкинуметкаин. Им Карцков, Са Ибенет, Захуваз, Горцантац. Евнай Айнпайджаров, Ишпеснешеци, Вор Харабаган, Химнахантир, Вор Эстарацашадрам, Ларватутиан, Тивмек, Акункне, Луцваше. Харабаган, Химнахантир, Луцумицето, Мьянкар, Карва Хозгнар, Ерикаражамке, Тарацашадрам, Хамагорсакциан, Мастев, Патаканче, Вор Миджазген, Арутиан, Хайтараручунер, Ирана Хагаутиан, Хайтараручунер, Хаумен, Анмайткети, Вор Тарацашадрам, Хаутиан. Петке Пайманаври, Хамапарпак, Хаучан, Хамазайнагир. Хаучан, Хамазайнагир, Пити, Энтадри, Харабаган, Хакамартусян, Луцум. Если Хакамартусян, Луцум, Чехав, Банаканабар, Хаучан, Хамазайнагир, Клини Вошта, Хаучан, Хамазайнагир, Клини Парта, Дрваз, Воре, Вебан, Воре, Межоорта, Стифас, Клини Тарнер, Хето, Норис, Верянаэл, Норис, Анстелло, Вембодор, Дрваз, Чунер, Мичо, Воре, Менкансанг. Я сузумам Мибан Хавелел, Менкшат Хосецинг, Тараца Шоджанум Хаучан, Астат Манкара, Вуручан, Аражестучан Масин. Узумам Явас Драмасин Хосфеле Аншушт, Байт Узумам Явас Меканкам Шештелвор Хаучан, Чен Мурум, Хаучан, Чен Хантрум, Хаучан Парта Друмен. Я вета Менк Узумен, Фор Тараца Шоджанум Япес Хаучан Лини. Менг петке зиненг мельбанака, менг петке амбокчасаракцунов патрас линег зимваз димакаючан, у эстрама баючан картумен петке хасаракцуна шажве арач. Айляпес угаки якек тшнами яркрихе тухсторагренг ворайсуэт хаген капрелуэ тухта яраш хаворелуэ мес хагаучун, да синга апарнерен син мотацумнерен воранг бнаканабар иракануцун дарнал чен карух. Снуракале межреверен тунелу хамар, хишет стенг порайсур арресвумейн. Хайдати кентронакан грасеняки хатук цирагрери патасханату. Геворг Лукасян ев, ЕПХ караварман ев горцарарутян амбиони варич, тантесагет Карлен Хачатряна. Арресвуме варец Анна Исраэляна.